Այսօր օգոստոսի 13-ի 2 շաբթի եթերում խոստոփ հեռուստաընկերության կապանդուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկով։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարական ծառայության աշխատակիցները առաջին իսկ օրից կազմ ու պատրաստ էին Իրան մկնելու համար, սակայն Իրանից նման օգնության դիմում չի եղել։ Թերթ AM-ի հետ զրույցում ասաց Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ղեկավարի տեղակալ Նիկոլայ Գրիգորյանը։ Նա նշեց, որ հայ փրկարարները ըստ ամենայնի Իրան չեն մկնի, քանի որ այնտեղ որոնողափրկարական աշխատանքների փուլն ավարտվում է։ Հիշեցնենք, որ շաբաթ օրը Իրանի Ղոմ նահանգում տեղի ունեցած 6.6 տասնորդական մագնիտուդ երկրաշարժից սովել է մոտ 300 անձ և կա ավելի քան 2000 վիրավոր։ Ինչ վերաբերում է Հայաստանի կողմից Իրանին մարդասիրական օգնություն տրամադրելուն, ապա Նիկոլայ Գրիգորյանն ասաց, որ դա բացառապես կառավարության որոշելիքն է։ Նշենք, որ վարչապետի մամուլի խոսնակ Հարություն Բերբերյանի հետ կապ հաստատել հնարավոր չեղավ, քանի որ նրա հեռախոսն անհասանելի էր։ Արտակարգ իրավիճակների պարագայում որևէ երկրի օգնություն ցուցաբերելու կարգը հետևյալն է. աղետից ուժած երկիրը դիմում է միջազգային հանրությանը, որ ունի այս կամ այն բանի կարիքը և մինչև հիմա առանց Իրանի դիմումի մարդասիրական օգնություն ցուցաբերելու առաջարկով հանդես են եկել ՄԱԿ-ը որպես միջազգային կառույց, ԱՄՆ-ն և Ադրբեջանը։ Ինչպես հաղորդում է ադրբեջանական Անսպրես լրատվամիջոցը, Ադրբեջանն արդեն մարդասիրական օգնություն է ուղարկել Իրանի երկրաշարժից տուժած շրջաններին։ Այն հիմնականում բաղկացած է պարենային ապրանքներից՝ խմելու ջուր, հյութեր, ձետ, մակարոնավան և այլն, ինչպես նաև 40 տոննա այլուր, 460 վրան և ակովնու 1000 կոմպլեկտ։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախամառով։ Իրանյան երկրաշարժի կապանյան արձագանքը։ Նաև անձամբ գնացել եմ մեր օդանավակայան, հանդիպել մեր բնակչության հետ, ասել, որ խոշապի պամատանը պետք չի վտանգնահատեմ անձրել եմ։ Ընտրական գործընթացը շարունակվում է։ Կազմավորվել են տեղամասերը, ընտրական հանձնաժողովների, նախագաների, քարտուղարների, պաշտոնների բաշխումը կատարված է ըստ տեղամասերի։ Հաղորդնեքի արարողություն Կապանում և Քաջարանում։ Այսօրը Սուրբ Աստվածապայրը բարձրացավ Գեսեմանին, այնտեղ խոնարհվելու և աղոթքանելու իր միածին որդու չարչարանքի վայրերով, անցնելով, քարոզած հրաշներ գործած վայրերով անցնելով, գնաց մինչև Գողոթան։ Վերջին օրերի ամենակնարկվող թեման արձանագրված երկրաշարժն էր, որը Կապանում ոչ միայն նկատելի էր, այլ նաև լուրջ մտահոգությունների տեղիք տվեց։ Երկրաշարժին հաջորդած ժամերին այն շատերին ստիպեց ձեռնպահ մնալ բազմաբնակարան շենք մտնելուց։ Երկրաշարժի վտանգն արդեն անցյալում է, շտապում են տեղեկացնել սեյսմիկ պաշտպանության հարավային ծառայության պատասխանատուները։ Երկրաշարժերի պատմության մեջ երբևէ չի արձանագրվել այնպիսի դեպք, որ երկրաշարժից հետո տեղի ունեցող հետցնցումների ուժգնությունը գերազանցի էպիկենտրոնում գրանցված երկրաշարժի ուժգնությունից։ Օգոստոսի 11-ին հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցած երկրաշարժից, որը բավականին բարձր ուժգնությամբ զգացվել է նաև Սյունիքում, արդեն 2 օր է բնակիչների շրջանում խիստ անհանգստություն է առաջացել։ Սյունիքի մարզի բնակչությունը նաև պատերազմի արավիք տեսած, երկրաշարժ տեսած ժողովուրդը մի քիչ խոչապի է մատնվել, այնուհետև դրանից հետո սկսել է հետ ցնցումները, մինչև այսօր արդեն առավոտյան ժամը 6-ի մոտերքին նույնպես ցնցում է եղել, հետ ցնցումներ է կոչում դրանք, և ընդհանուր առմամբ մոտ 26 հետ ցնցում է գրանցել, 26-27 հետ ցնցում է գրանցել, որոնց ուժգնությունը կազմում է 3.5-ից մինչև 4-5 բալ, իսկ այնպեսի ցնցումները, որոնք մինչև 3 բալ են, բազմաթիվ են, մոտ 120 ցնցումներ։ Սա խոսում է այն մասին, որ երկրաշարժի ընդհանրապես պատմությունը այսպիսին է, լինում է նախացնցումներ, ցնցում հիմնական և հետցնցումներ։ Հետցնցումները շարունակում են երկար ժամանակ, որը նշանակում է, որ գնում է էներգիայի սպառում։ Երկրաշարժերի պատմության մեջ ոչ մի անգամ չի եղել, որ նույն էպիկենտրոնում նույն ուժգնությամբ ուժեղ երկրաշարժ լինի, այդպիսի բան երբեք չի եղել, և մասնագետների կարծիքով, եթե 1 ժամվա ընթացքում չի կրկնում նույն ուժգնությամբ, նշանակում է այլևս կրկնելու հավանականությունը շատ չնչին է, իսկ հետ ցնցումները միշտ է լինում են, այդ ու նաև մեր Գյումրի երկրաշարժի ցնցումները շարունակվում են մինչև 6-7 ամիսներ։
Այդ իսկ տեսակետից ես նաև անձամբ գնացել եմ մեր օդանավակայան, հանդիպել մեր բնակության հետ, ասել, որ խոճապի պամատները պետք չի վտանգն արդեն անցել են։ Իրանի տարածքում տեղի ունեցած երկրաշարժը արձանագրել են նաև սեյսմիկ պաշտպանության հարավային ծառայության սարքավորումները։ Կապանում երկրաշարժի ուժգնությունը կազմել է մոտ 5 բալ։ Օգոստոսի 11-ին տեղական ժամանակով 16:23 րոպե Իրանի Իսլամական Հանրապետության Ահար քաղաքից 15 կիլոմետր հեռավորության վրա տեղի ունեցել երկրաշարժ, ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 9 բալ, երկրաշարժը զգացել է նաև Սյունիքի մարզում, բոլոր քաղաքներում, Հանրապետության գրեթե բոլոր քաղաքներում, նույնիսկ հյուսիսային շրջաններում, Գյումրի քաղաքում, մեկանիջապես կապեր ունեցել, բոլոր տեղերում զգացել է։ Կապանում այն մոտորապես կազմել է ուժգնությունը 5 բալի մոտ, ուղղակի քանի որ մեր դարձաշրջան այդպիսի երկրաշարժ դեռ չէ եղել, մի քիչ ավելի անսովոր էր բնակության համար, այդ նաև ինձ համար, ես էլ նույնպես չեմ տեսել այդպիսի ուժեղ երկրաշարժ, ցնցումը կրկնվել է 9 րոպե հետո, բայց արդեն ավելի մի քիչ մեղ։ Սյունիքը երկրաշարժից լուրջ վնասներ չի կրել, իսկ հարևան պետությունում այն խլել է մարդկային կյանքեր, ավերել շինություններ, անգամ հիմնովին ոչնչացրել է մի քանի գյուղեր։ Ըստ Reuters գործակալության տվյալների, զոհերի թիվն անցնում է 300-ից կամ մոտ 5000 տուժած, իսկ տասնյակ հազարավոր մարդիկ մնացել են անօթևան։ Սեյսմիկ պաշտպանության հարավային ծառայության պատասխանատուն սա դասում է ուժեղ երկրաշարժերի շարքին։ Ուժեղ երկրաշարժ պաշտոնական լրատվությունը արդեն կա, որ 200 մարդ է զոհվել, զոհերի քիչ լինել պայմանավորվեց նրանով, որ հիմնականում փլվել են գյուղական բնակավայրերի շենքեր, բարձրակ շենքեր չկային, պետք է ասեմ, որ նմանատիպ երկրաշարժ եղել է նաև 2003 թվականին, այդ նույն բեկվածքում, որտեղ հիմա եղել է այդ երկրաշարժը, և այն ժամանակ 25,000 մարդ է զոհվել։ Զոհերի տեսանկյունից կարելի ասել, որ ինչ-որտեղ չնայած զոհում են մեզով, բայց դա արդեն կախված էր, թե ինչ բնակավայր է։ Բնակչության շրջանում լուրեր են տարածվել, իբր Հայաստանում ուժեղ երկրաշարժ է սպասվում։ Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանությունը հերքում է այդ լուրերը, միաժամանակ հանրությանը խորհուրդ տալիս, ինչպես վարվեն ընդհանրապես երկրաշարժի դեպքում։ Պետք է զգոն մնալ, պետք է կորցնել զգոնությունը, պետք է վարկականները հիշել, ինչ պետք է անել երկրաշարժի ժամանակ, մի շարք անգամ ես ասել եմ հեռուստատեսությանը, ինչ պետք է արվի, առաջին երկրորդ հարկի բնակիչները պետք է հեշտապ դուրս գան փողոց, խուսափեն բարձրակ շենքերի մոտ կանգնելուց, էլեկտրական շինների մոտ կանգնելուց, ծառերի մեծ ծառերի տակ կանգնելուց, իսկ բարձր հարկերում բնակվողները պետք է իրենց բնակարաններում գտնեն ապահով տեղեր, նախորդ պետք է որոշացնեն ապահով տեղեր, որտեղ նրանց դուրս գալը խճապ կարող առաջացնել, քանի որ շենքերը եթե սկսեն փլվել, ապա առաջինը փլում են աստիճանավանդակները և կարող է 20-ը առաջացնել ավելի մեծ վնասներ հասցնել։ Շենքերի ամենավիրականչուր մարդ իր բնակարանում պետք է գտնի ապահով տեղեր, դրանք են դռների արանքում տակ, հեծաների տակ, հիմնական պատերի մոտ, շարժվող թափող առարկաներից հեռու, մի խոսքով կան ապահով տեղեր, որ երկրաշարժը տեղում է վարկյաններ, այդ վարկյանները եթե կարողանա մարդ ապահովի իր կյանքը, այլևս վտանգ չի սպառնում, դեռևս գիտությունը չի կարողանում կանխատեսել երկրաշարժը, բազմաթիվ գիտնականներ աշխատում են այդ ուղղությամբ, դեռևս ոչ մեկը չի ասել այն աստիճանին, որ կանխատեսի երկրաշարժը որտեղ ունելու, երբ ունելու, տարածվող լուրերը դրանք չեն համապատասխանում իրականությանը, ցավոք սրտի պաշտոնական լրատվությամբ հայտարարված լուրերին մեր բնակչությունը քիչ հավատում, քան ինչ-որ մեկի ստահոտ լուրերին, դա է պատճառը, որ առաջանում է խոճապ, և դա ավելի շատ վնաս է հասցնում և բարոյական և հոգեբանական վնաս է հասցնում ժողովրդին։ Օգոստոսի 11-ին տեղի ունեցած երկրաշարժի զոհերի հիշատակին Իրանի արևմտյան Ադրբեջան նահանգում հայտարարվել է երկօրյա սուգ։ Կապանում խուճապը մնացել է ետևում, բարեբախտաբար լուրջ կորուստներ չեն եղել։ Այդուհանդերձ բնակարաններում իհայտ են եկել փլուզումներ և ճղքեր։
Կիրակի խաղողոշնակի արարողությունից հետո քաղաքապետ Արտուր Աթայանը այցելել է Բարսեղյանների ընտանիքին, որը տուժել էր երկրաշարժից։ Քաղաքապետը պատրաստակամություն հայտնեց աջակցել տուժածներին։ Ընտրական գործընթացը աստիճանաբար թափ է հավաքում, այն հետզհետե թևակոխում է վերջնափուլ՝ տեխնացուների գրանցում, քարոզարշավ և սեպտեմբերի 9-ին ընտրություն, որին ի դեպ մնացել է 27 օր։ Սեպտեմբերի 9-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին կապանի ավականու համար առաջադրվել են 56 տեխնացու։ Նրանցից 4-ը կանայք են, առաջադրված տեխնացուներից 23-ը ունեն կուսակցական պատկանելություն, մնացած 33-ը անկուսակցական են։ Կապան քաղաքում ունենք ավական ընդամների 56 թվով տեխնացուներ, որոնցից 4-ը կին են, օգտվելով առիթից ողջունում են, որ տեխնացուներ են առաջադրել։ Ունենք 52 տղամարդկանց տեխնացուների փաստաթղթեր։ Փաստաթղթերը ստուգվել են հանձնաժողովի կողմից, բոլորը լիարժեք են։ Ուրեմն, ունենք Բարգավաճ կուսակցությունից 4, Հայ Հեղափոխական Դաշնակցությունից 4, Հայաստանի Հանրապետական կուսակցությունից 13, Ժառանգություն կուսակցությունից և օրինաց երկրից 1 տեխնացուների կուսակցական անդամների կողմից դիմումներ։ Մնացած 33 անկուսակցականներ են, ինքնառաջադրմամբ առաջադրվել են։ Տեխնացուները պետք է մինչև օգոստոսի 20-ը ընտրական հանձնաժողովին ներկայացնեն գույքի և եկամուտների վերաբերյալ տվյալները, իսկ ինքնաբացարկի համար հայտերի ներկայացման վերջնաժամկետը օգոստոսի 30-ն է։ Օգոստոսի 22-ից մինչև սեպտեմբերի 7-ը քարոզարշավի ժամանակահատվածն է։ Բոլոր տեխնացուներին հայտարարել ենք, որ դիմումը ներկայացնելուց հետո 7-նորյա ժամկետում ցանկացողները կարող են ինքնաբարձակ հայտարարել, որի դեպքում գրավը հետ է վերադարձվում։ Ինքնաբարձակի ժամկետը մինչև օգոստոսի 30-ն է։ Այն մնացած կտրվածքով, այսինքն գրավը հետ չի վերադարձվում, գրավը մեկ էլ հետ է վերադարձվում, ընտրությունը կայացած համարելով ու 5% շեմ հասնելու դեպքում։ Ամսի 15-ից մինչև 20-ը ներառյալ տեխնացուները պետք է ներկայացնեն գույքի և եկամուտների հայտարարգրեր։ 22-ից սկսված մինչև սեպտեմբերի 7-ը նախընտրական քարոզարշավի ժամանակահատվածն է։ Ներկայումս ընթանում է հանձնաժողովների ձևավորման գործընթացը։ Ի դեպ, հանձնաժողովների կազմը հատկապես քաղաքային համայնքներում պետք է բաղկացած լինի 7 հոգուց։ Կազմավորվել են տեղամասերը, ընտրական հանձնաժողովների նախագահների, քարտուղարների, պաշտոնների բաշխումը կատարված է ըստ տեղամասերի։ Կուսակցությունները հանձնաժողովում աշխատելու համար հավաքագրում են կուսակցական և թեկուզանկուսակցական պաշտպարտադիր դասընթացների մասնակցած ու որակավորման վկայական ունեցող անձանցից մարդիկ, որոնք կարող են աշխատել հանձնաժողովներում։ Հանձնաժողովները ձևավորվելու են մինչև ամսի 15-ը, այսինքն կուսակցությունները պետք է ներկայացնեն կենտրոնական ընտրական հանձնաժողով ցուցակը որակավորման վկայականի համարներով։ Առաջին նիստի կայանալու է ամսի 18-ին, ժամը 12-ին, հանձնաժողովի նախագահները ներկայանալու են ընտրատարածքի ընտրական հանձնաժողով, վերցնեն գրանցամատյանները, նիստը անելուց հետո առաջին որոշումները պետք է ներկայացնեն մեզ արձանագրությունների պատճենները։
Ինչպես ավելի վաղ տեղեկացրել էին, Կապանի համայնքի ղեկավարի պաշտոնի համար կպայքարեն 4 թեկնածու։ Գործող քաղաքապետ հայ հեղափոխական դաշնակցության անդամ Արտուր Աթայանը, անկուսակցական Զանգեզուրի պղնձամոլի բնային կոմբինատի գլխավոր մասնագետ Կապանի նախկին քաղաքապետ Գագիկ Աթաջանյանը, Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից առաջադրված հայ փոստի Կապանի փոստային մասնաճյուղի տնօրեն Աշոտ Հայրապետյանը և անհատ ձեռնարկատեր անկուսակցական Վարդան Բաբայանը։ Մեղրիում առաջադրվել է համայնքի ղեկավարի 3 և ավականու անդամի 21 թեկնածու, Ագարակում համայնքի ղեկավարի 2 և ավականու 11, Քաջարանում համայնքի ղեկավարի 2 և ավականու 16 թեկնածու։ Ավելացնենք, որ սահմանված ժամանակացույցի համաձայն թիվ 38 ընտրատարածքային հանձնաժողովի հերթականիստը կգումարվի օգոստոսի 15-ին։ Խաղող օրհնեքը հայ առաքելական եկեղեցու ամենասիրված տոներից է։ Նախկինում այն նշվել է մեծ շուքով, վերջին տարիներին տոնը սկսել է մասսայականություն վայելել նաև Կապանում, սակայն այս անգամ երկրաշարժը խանգարեց տոնը շուքով նշելու ծրագրին։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին մեծ շուքով եւ հանդիսավորությամբ նշում է Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը։ Այն հայ եկեղեցու 5 տաղավար տոներից 4-րդն է եւ Տիրամորը նվիրված տոներից ամենահինը։ Տոնի խորհուրդը հաստատում է այն ավանդությունը, որի համաձայն Աստվածամայրը Քրիստոսի հարությունից հետո 12 տարի ապրելով ննջեց եւ հուղարկավորվելուց հետո 3 օր անց համբարձվեց։ Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում օրվա կապակցությամբ մատուցվեց Սուրբ Պատարագ։ Ներկա էին Կապանի քաղաքապետ Արթուր Աթայանը, ինչպես նաեւ եկեղեցու խաչքավոր Արարատ Կարապետյանը, ում հովանավորությամբ էլ արարողությունը կայացավ։ Պատարագից հետո կատարվեց խաղող օրհնեք։ Օրհնվում է նաև տարվա ողջբերքն ու բարիքը։ Հայ եկեղեցին դարեր շարունակ խորին հարգանք և երկուղածություն է տածում Աստվածամոր հանդեպ, շեշտելով Աստծո մայրի լինելու հանգամանքը, մաքրակեցաությունը, անօրինակ խոնարհության ոգին, առաքինի վարքն ու նվիրվածությունը, իսկ հայ կնոջ համար Սուրբ Կույսն առաքինի հավատավոր մոր ընտանեկան սրբության պահապանի մարմնացումն է։ Այս խոսքերով պատարագի ժամանակ Սյունյաց թեմի փոխարաշնորհ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանը ներկայացավ քաջարանցիներին, ովքեր հավաքվել էին վերին հանդիս Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Այսօրը Սուրբ Աստվածապայրը բարձրացավ Գեսեմանին, այնտեղ խոնարհվելու և աղոթքանելու իր միածին որդու չարչարանքի վայրերով, անցնելով քարոզած հրաշներ գործած վայրերով անցնելով գնաց մինչև Գողոթան։ Ասում են մեր հայրերը, որ Սուրբ Աստվածամայրը այնքան մաքուր էր, այնքան մեծ սրբություն էր, որ ամբողջ ծառերը, ծաղիկները, բույսերը խոնարհվում էին նրա առջև, որովհետև Աստուծո մայրն էր գալիս այնտեղ։ Եվ մենք քրիստոնյաներս այդպես էլ պետք է ունենք Սուրբ Աստվածամայրը, որ մեր Աստուծո միածին որդու մայրն է։ Եվ այդտեղ իրեն երևաց Գաբրիել հրեշտակապետը, ինչպես որ այն ժամանակ, երբ ավետիս տվեց, ասաց, որ միածինը պետք է քեզանից ծնվի, այս անգամ ևս երևաց նրան և ասաց, ով փարավորյալը, ով մայր մեր Աստուծո, եկել են քեզ հայտնելու, որ քո երկրային կյանքի ժամանակը լրացել է։ Եվ այդպես Սուրբ Տիրամորը տվեց դրախտից բերված Բրադիոն ծաղիկ և թագադրեց Սուրբ Տիրամորը հրեշտակապետը, և սիրով ընդունեց Սուրբ Տիրամայրը Գաբրիելի ավետիսը, և գնաց
Այն վայրը, որտեղ դրել էին տիրոջ մարմինը, այն գերեզմանը հավուր, եւ այնտեղ այսպես ահանգարած տարեց եւ ասաց. Իմ միածին որդի, իմ Տեր Աստված, իմ հայր Աստուծո զավակ, դու ոստացար, որ հրեշտակին չեմ տարվի հոգին, այդ տարվեմ քո ձեռքերի մեջ, եւ այդ ժամանակ երկրից ձայն եկա, որ Աստված ասաց. Իմ սիրելի մայր, ես քեզ չեմ թողնի, որ հրեշտակները մոտենան, այլ ես կիջնեմ եւ կվերցնեմ քո հոգին։ Տոնո հավիտենական կյանքին խորհուրդ ունի, բացատրում է հոգևորականը։ Տեր Մակարն ընդգծեց, որ Մարիամը աստվածածին լինելուց առաջ նաև մայր էր, ով կերակրեց ու մեծացրեց մանուկ Հիսուսին և մեզ պարգևեց փրկության հնարավորություն։ Ես գիտեմ, որ դուք շատ հավատով եք, ես գիտեմ, որ ձեր մեջ հավատ կա, բայց չնացեք, պետք է ակնացնեք, որովհետև դուք լուսավորչի հավատքով եք։ Ինչ է նշանակում, այսպիսի եկեղեցին ունենա սարգավաճություն, այսպիսի եկեղեցին ունենա, երբ փոքրիկները երջանկում ունենան 5 հոգի, չունենան 20 հոգի, ամենաքիչը, չունենան 50 հավատացյալ հոգի, այլ ունենան 5 հավատացյալ, դա մեր ազգը չի, ամոթ է մեզ, պետք է նայեք և հետա, պետք է նաք մշակվեք և արժանանաք Սուրբ Տիրամոր բարեխոսությանը, արժանանաք երկինքի արքայությանը, երկնքի արքայությունը գումարով չեմ վաճառում։ Երբ հարկ Աստուծո, որ հավիտենական դատաստանը իր ձեռքերում է, մարդու ձեռքերում չէ, այնտեղ գումարով չեմ կրելու այդ արքայությունը, այնտեղ չեմ գումարով գտնելու, այլ ձեր հավատքով և սրտի հոգու մաքրությամբ։ Թողեք ամեն ինչ, առաջին Աստուծուն փառաբանեք, մնացածը Աստված կտա ձեզ, և Աստվածամայրը կօգնի մեզ, որովհետև իր պատկերը կրել մեզ, նաև իր բարեխոսությունը կտա մեզ և օգնությունը կտա մեզ։ Ուղղակի մի փոքր եկեք դառնանք դեպի Սուրբ Տիրամայրը, դառնանք մեր Տեր և Խրտիչ Հիսուս Քրիստոս։ Ինչպես աշխարհի տարբեր ժողովուրդների, այնպես էլ հայ ժողովրդի մեջ ավանդաբար պահպանված սովորույթ կա հասունացած առաջին բերքը զոհաբերել Աստծուն կամ տաճարին։ Խաղողորդության արարողությունը կապվել է Աստվածամոր հայտնության տոնի հետ, որովհետև Աստվածամայրը, ումից ծնվել է Քրիստոսը, նմանեցվել է խաղողի։ Այս ամենից զատ եկեղեցու բակում մատաղ բաժանվեց, տոնին հաջորդող երկու շաբթի այսօր մեռելուց է ու կառավարության որոշմամբ այն հայտարարված է ոչ աշխատանքային։ Քաղաքային համայնքների շրջանակում գործող համատիրությունները հայտնվել են ծանր վիճակում, առկա խնդիրները ստիպում են լրջորեն մտածել նրանց հետագա գործնեության նպատակահարմարության մասին։ Ստեղծման պահից համատիրությունները մնացին ելման կետում, ստացվեց այնպես, որ կառույցները պետք է փոխարինեին նախկին բնակավարչության տեղամասերին, սակայն ֆինանսավորման աղբյուրները մնացին անորոշ, բնակավարց հիմա էլ հավաքվում է, բայց հավաքագրված գումարը որևէ ծրագիր իրականացնելու հնարավորություն չի տալիս։ Վիճակը նույնն է մարզկենտրոնի բոլոր համատիրություններում, այդ թվում Զորավար Դավիթ բեկում, որի սպասարկման տարածքը ներառում է 12 բազմաբնակարան շենք։ Նախագահ Էդիկ Սիմոնյանը փորձում է ինչ-որ բան անել, սակայն կարծում է, որ առավել կարևոր է մատնանշել առկա խնդիրները։ Գալիս եմ մի բան պատմում, լավ է, վաղը կգամ կտամ, մյուս օրը կգամ տամ, ես ամիս կգնի, ես արդի, գնամ է տենց են մորանում, մեկա գիտի, տարեկա մի անգամ, երկու անգամ իրան թուղթ ապետ, ես ոտանիքների հարցա, 22 միլիոն, մոտրապես 23 միլիոն իչով ժողորդը պարտքել, 22 միլիոն մեծ գումարա, չէ, նույնիսկ առաջարկները եղել, որ մուտքերի
ai jalagatele, pochpochen, marcan, ce tocosat, ce scangrin, nai, asumi, zir, art, gheriba, se garil, tvira. Ce hovac, nere pochen, copsi, matar, matar, mi-am camit, zvira, snec, mi-canit, ai neduc, neman, art, ce este, nu-i? Deci, ce n-am ajuns? Contraharuce, naie, vele la knirișa, agostuma, hamater, se paga, mi-am mai spolor, te ieva, sunt, ce nu-ți vați cantinești. Dar așa că ne vorbesc cancelen, hamaturice, vorbim la paimana gricape, fusitie, ați vrea rugni, vrea rugman hamat. Ba este harta arașonă. Ișpes anel. Îndec, motorapes, vatsun ut, vanagi s-a gărbat, vatsun ut, pohon are vatsun ut agenu. Vor mechi zah se reșa șata. E ce este care în moment din? E harui vatsun ut, vanagan, nu care o bereste, pe elache harta lucesc. Vădă marti cohtum, e să ați cohtuca. Nachkinere un ca ce este. Iskin Schenke în psitara, bolul ochtum. Barabatum gnaționere, azilierna gordon tamas, ne bolul gari, se întâlnă vastum gnaționere. Ai sfida harțele ce este ca la meca. Vezi sahorul mătnes, până care am turnul ce este. E ce harțel ca ce cinnum să. Edic Simonian Carțume vor hamatiruțuneri hetaga cea catagire pe che dar na cânar gmanarașca. Care va ajunge voroșache gumanir hatcați. Iar che hascoociun sahamani, gumanir voroșache ase gumarca. Ասի դուք երկու տարում այս հարցերը պետք է լուծեք։ Դրանից հետո ինքնուրույն արդեն դու կարողանաս ժողովրդի հետ աշխատես։ Այսինքն, երբ դու տանիքների հարց կարողանաս լուծես եւ ընդհանուր մտքերի հարց լուծես, ամենի հարցին ինչ որ դու կարողանաս այդ եղած գումարը անես, դու արդեն կարող ես ժողովրդի հետ բացարձակ պահանջել ձեր գումարը։ Եվ դրանով կարող ես ընդհանուր եւ սպասարկումը ճիշտ կատարել, լավ կատարել եւ բարձր կարող ես ձեր վճարումը չարել։ Այս սա է հիմնականը։ Այլ կերպ ասած, անհրաժեշտ է կամ լուծել համատիրությունների բյուջե ունենալու հարցը, կամ դրանց հետ այս գոյությունը կդառնա անիմաստ, սակայն այս ամենը կարող է լուծում գտնել օրենսդրական փոփոխությունների միջոցով։ Եթերում խոստոփ հեռուստաընկերության Կապանդուր լրատվական ծրագիրներ, ցանոթացեք նաև Ավետիսի տեղեկագրին։ Բարի գիշեր։